tabora kamen. A svi bi je kartarica, da proći ne peka varica. Davacan uçam kası. Asika hızır zeng oktagorcet Türk. Amina hızır zeng davacan kaydı. Davacan uçam kazma bir faz kası. İfaz eyin artır makin. Az ne çadır açar. Huşkar vur, doğu. Ambar deliye. Kani vur, tur, Moğolakan. Bugan, 28 անգամ արձակվել է այդ յուղի վրա ու երկիր չի արժանվել։ Յուղացիները բարձրացել են գրչավարը, երկավորվել են նորից հետ են շմանդել։ Այսինքն տողը անպարտելի է, բայց այսօր շատ եմ ցավում, տողը չկա, ադրոցը չկա։ Ուղղակի զարմանում են երբ իշխանավորներից, որ անգամ չլսեցի օկուպացված բառը, որ հադրութը օկուպացված է, որ Շուշին օկուպացված է, կարծես թե այդպես է պետք է լինել, ես սա կասեմ, ինչու զարմանում եմ։ Ես և ինձ նման շատ շատերը ապաստարան են գտել Հայաստանի Հանրապետություն եմ, ես կոնկրետ ապրում եմ Երևանում, Վարձու բնակարանում, 100, 120, նայած թե ինչ հնարավորություն ես ընտանիքի մեծությունի չպիսին է, որ կարողանաս ինչ ասենք, տոն տեղ թողած հադրութիներ, թողեցիներ, նկատի ունեմ, ունեցված ապրուստի միջոցներ, ամեն ինչ մաց դվերով, գերեզմանոցներ, իս ամեն այն հույսով, որ մի օր է, երկ օր է, հետ կդարնա մեր օջախը, երբ շարնակվի նորիշ կյանքը, բայց ավա ստացվեց, այդպես էլ հանգրվանեցիք ես։ 4,68,000-ական էր դարվեց, հետո հյուրընկալության 30,000-ական էր, իմ տարբերակով ոչ լրիվության, դիմումը լրացնում ես մեր շույթ, ինչու չգիտես, բողոքում ես, միամից հետո բողոքի բացան եկկարստի, են էլ էլ հասվոր, այդպես էլ չտացայ, որոշ արսի, ինչ է մնա մեզ ինչ անենք, հույսով օրը մտնում է, առավոտը դուրս է, բացվում է լույսը, բարին էլ ասում է քետը գալնի, ինչ որ մի բան մի տեղաշարժ, ծափսոս, հլա ոչ, ոչ չեմ տեսնի։ Ինչ են ձեզ պատասխանում կառավարությունից, ինչ եք դուք ապրում կարող, որ կան է ձեզ համար։ Ես ոչ մի բաներ չեմ ապրում կարող, ինչպես դավաճանության պազնել են, ինչպիսի դավաճանության դել հետ վերադարձնել, նույն օրը հատրությունները, հարդակես, նովեցները, կգրան իրենց օրջանքները։ Իմ տուն առաջին իսկ օրն եմ վառել, 50 տարվա իմ ներդրումը մի քանի ժամը փոշիացել, էլի ոչինչ, կամազայմ եմ, կգնար իմ օջախը, կառավարությունը ինչ պիտի անի, ուրիշի վրա հույս չենք դնում, մենք մեր հույսը մեր վրա պիտի դնենք, մենք միասնական պիտի լինենք, մենք պիտի համախմբվենք, Իսրայելի օրինակը բերեմ, հրեաները տարածությամբ Ղարաբաղից են փոխվել, բայց այսօր մի հզոր պետություն, որ հաշիվ են նստում երկրությունները, իսկ մեզ ինչ է, որևէտը մեր իշխանավորները ոչ թե փողն են շացել, այլ փողն են շացել, խաղաղ պայմաններով ասում եք, հայնիկը պատկանում է ժողովուրդին, այո, կասեի հակառակը, խաղաղ պայմաններում հայնիկը պատկանում է իշխանավորների, պատերազմի ժամանակ հակառակը, ժողովուրդ ջան, էլ է, պաշտպանեք ձեր այդը, այդ դեպս եկել, որ այսօր այս վիճակում եք հայտնել։ Վլադիմիր Ղահրյան, Դող գյուղի բնակիչ, Խորշակալ։